Պետությունը պարտավոր է եւ նույնիսկ ոչ թե պարտավոր է, այլ պարզապես անբարոյականություն է չֆինանսավորել ծանր հիվանդ երեխաների բուժումը։ Այդ գործը թողնելով սովորական քաղաքացիների վրա, ովքեր սոցիալական ցանցերում միջոցներ են հավաքում։ Յուրաքանչյուր մարդու կյանքում լինում են դժվար պահեր, որ նա պետք է հաղթահարի։ Այսինքն ամեն մարդու կյանքում այդ ծանր պահերը դոզավորված են, բայց դու չես կարող մարդուն ամեն օր այդ ծանր ինֆորմացիայով ծանրաբեռնես, ինքը իրա շատ մարդիկ շատ զգայուն են, իրանք ուղղակի չեն դիմանում ու ընկնում են մի հատ անհանգիստ շատ վատ վիճակի մեջ դրանից, դրա պատճառով։ Բոլորին հո չեն կարող օգնեն ֆինանսապես։ Երբ դու գրեթե ամեն օր էկրաններից տեսնում ես ծանր հիվանդ երեխաների, դա չափազանց մեծ հոգեբանական բեռ է մարդկանց համար։ Մենք բոլորս հարկեր ենք վճարում եւ բոլորս էլ դեմ չենք լինի, որ ճանապարհների մի մասը, օրինակ, ասֆալտապատվեն ոչ թե հիմնովի, այլ հատվածաբար, որպեսզի դա հնարավորություն տա բուժել բոլոր ծանր հիվանդ երեխաներին, փորձել բուժել գոնե։ Գումարներ հատկացնել ինչքան որ նրանց հարկավոր է։ Դա պետք է պահանջել պետությունից եւ պետք է մարդկանց ազատել այդ հոգեբանական ծանր բեռից եւ պարտավորությունից։ Այսինքն, երբ որ պետությունը վերցնի իր վրա այդ երեխաների բուժման ծախսերը, դրանից հետո պետք է արգելել սոցցանցերում այդ հայտարարությունը։